Ի դեպ մեկնարկել է ազգային ժողով։ Մի վայրկյան, մի հատ բացվեք։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե օլիգարխիական բարեգործություն ու թալան է ձեր ուժի կողմից աջակցություն այն համայնքներում, որտեղ Ուժեղ Հայաստանը հաղթել է, եւ հայտարարել է, որ հասնելու է այն վիճակին, որ ձեզ զրկի բարեգործություն անելու հնարավորությունից։ Ինչպես կմեկնաբանեք Փաշինյանի այս հայտարարությունը։ Հաշվի առնելով Ծառուկյանի հետ այս ընթացքում ինչ եք ասում։ Ահա։ Ես բարեգործություն արել եմ, երբ Նիկոլ Փաշինյանը դեռ ծնված չէր, այսինքն մի 1500 դոլարանոց բիզնես ուներ ու սեղաների տակով սենց վազվզում էր այս կողմ այն կողմ, իրեն հովանավորներ էր ման գալիս, արել եմ, անում եմ եւ անելու եմ, որովհետեւ ես դա անում եմ Հայաստանի համար, հայ ժողովրդի համար եւ ամբողջ հայության համար, եւ ոչ ոք չի կարող ինձ զրկել այդ ցանկություններից։ Պարոն Կարապետյան, բայց չեք համարում, որ դա սպառնալիք է եւ գուցե ձեր մյուս բիզնեսներն էլ, ինչպես օրինակ Գագիկ Ծառուկյանի բիզնեսները, հերթով հանձնում են պետությանը եւ իրենց կողմից կառավարիչներ, ղեկավարներ նշանակում։ Դե թող մի քիչ կառավարեն, մարդիկ չտես գյորմամի ժողովուրդ են, ուզում են մի բան կառավարեն իրենց կյանքում, հիմա տալիս ենք, թող կառավարեն։ Պարոն Կարապետյան, Տեսնենք, ինչ եք թողեն, քարը քարին, հեսա չեն թողի, իրենք հնարություն ունեին, նորից եմ ասում, Հրազդանի ցեմենտը արդեն քանի տարի իրենց ձեռքում է։ Թող կառավարեն, հեսա կտեսնեք ինչ կանեն այդ նույն ցեմենտի գործարանի հետ, կոնյակի գործարանի հետ։ Դա միջազգային ներդրողների համար սպառնալիք չի լինի եւ մտահոգություն չի խոսում այստեղ։ Իրենց օրոք Հայաստանում գոյություն չի ունեցել միջազգային ներդրող։ Դա ընդամենը ինչ որ հայտարարություններ են անում, նախընտրական հայտարարություններ են։ Դուք լրագրողներ եք, կարող եք ուսումնասիրել 24 թվականին, 25 թվականին, 26 թվականի արդեն 6 ամիս անցավ։ Քանի հատ միջազգային ներդրող է եղել եւ ինչքան գումար են ներդրել։ Պարոն Կարապետյան, ձեր ուժը հայտարարում է, որ վարժացի աջակցության ծրագրեր պետք է իրականացվեն այն վայրերում, որտեղ ձեր թիմը ամենաշատ քվեներն է ստացել։ Ուզում եմ հասկանալ, սա ինչ է նշանակում։ Արդյոք Հայաստանը սահմանափակում է ձեր ուժի համար այն վայրերում, որտեղ որ դուք ամենաշատ ձայներն եք հավաքել։ Ոչ, մենք ասել ենք, մենք սկսում ենք այդ վայրերից եւ դա լինելու է շարունակական։ Բայց մենք առաջին հերթին անում ենք այն վայրերում, որտեղ մարդիկ մեզ վստահել են եւ տվել են իրենց քվեն։ Պարոն Կարապետյան, մի րոպե էլի։ Չէ, ես կներեք, էլի ազգային ժողովում արդեն ելույթ, դուք որտեղ տվեցիք ձեր հարցը։ Ազգային ժողովում ելույթներն արդեն մեկնարկել են, նստաշրջան սկսվել է, հասցրել եք տպավորություններով կիսվել թիմում, քննարկել եւ մի հարց էլ ամենաթեժ քննարկումներից մեկը Հայփոստին էր վերաբերում, երբ Նարեկ Կարապետյանը հայտարարեց, որ պետականացումից հետո 0 դրամ դիվիդենդ է պետությանը վճարել եւ վնասով է աշխատել։ Ինչու է այս պրոցեսը շարունակվում։ Ես չեմ ուզում անդրադառնամ Հայփոստին, եթե ավելի հետաքրքիր հարցեր կլինեն, կպատասխանեմ, որովհետև դա Պարոն Կարապետյան, հիմա այդ մարդու կինը աշխատում է Հայփոստում, ինչ բնութագրեմ, կինը լավ է աշխատում թե վատ։ Պարոն Կարապետյան, մոտ 2 ամիս առաջ դուք հայտարարեցիք, Եթե ինքը աշխատեր, անպայման կբնութագրեի։ Պարոն Կարապետյան, մոտ 2 ամիս առաջ դուք ընտրություններից հետո հայտարարեցիք կոնսոլիդացիա սկսելու մասին, քաղաքական ուժերի հետ համախմբվելու գործընթաց նախաձեռնելու մասին, նաև առաջարկում էիք, որ կամերաների առաջ բաց նստեք, քննարկեք, խոսեք։ Հիմա դուք ունեք այդ հնարավորությունը։ Խնդրում եմ ասեք, ձեր այդ գործընթացը ինչ փուլում է, արդյոք մեկ հանդիպում եղել է Եղել և են, ինչ էր, խնդրում եմ կմանրամասնեք, որ ուժերի հետ եք հանդիպել։ Չեմ կարող մանրամասնել, որ ուժերի հետ, եւ համարյա ամեն շաբաթ, նու գլխավոր ուժերի հետ եղել են, գլխավոր Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Գլխավոր Ծառուկյան, ուժերի հետ չեմ ուզում կոնկրետացնեմ։ Առաջին դեմքերի հետ եք հանդիպել։ Լավ, պատմեք ինչ է եղել։ Դե առաջի դեմքերից մարդիկ հիմա կալանավայրերում են, դրա համար հանդիպում ենք այն մարդկանց հետ, ովքեր դեռ կալանավորված չեն։ Ինչ է քննարկել, պատմեք, ինչքան, եթե հնարավոր է, Ինչ է։ որքան հնարավոր է, ինչից եք խոսել, ինչ Քննարկում հեռանկար ենք մեր պայքարի ճանապարհը։ Եվ որոնք են այդ ճանապարհները։ Կարծես թե փակուղի մտավ հարցին, երբ ընդդիմադիրները մանդատները վերցրին, գնացին խորհրդարան, բնականon Դե, բայց ընդդիմադիրները մանդատները վերցրեցին, գնացին խորհրդարան, որպեսզի պայքարի մաս կազմեն։ դրսում մենք մեր ձևով պայքարելու ենք։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի հետ արդեն հանդիպել եք, խոսել Ռոբերտ Քոչարյանի հետ չեմ խոսել։ Լավ, ձեր կարծիքով Չեմ հանդիպել։ Դաշինքից խոսել եք ամեն դեպքում։ Անպայման։ Եվ կասեք օրինակ թեժ աշնան եք սպասում, ինչ եք անում։ Ի վերջո մի քիչ տեսեք, դուք երբ եք օրինակ ակտիվանալու, ինչ եք անելու։ Աշուն, գարունով սահմանափակենք։ Երբ կգա օրը, ես ասել եմ, մենք ասենք մեր լուրջ խոսքը։ Ես հասկանում եմ, որ դուք բոլորդ հոգնել եք, զզվել եք այս իշխանություններից։ Մենք մեկ օր շուտ ճանապարհենք իրենց, մենք էլ ենք արդեն հոգնել ու զզվել, բայց մենք ամեն ինչ անում ենք օրինական ճանապարհով։ Դրա համար մենք չենք տանելու մեր երկիրը ցնցումների։ Հայտարարել եք լինելու է վերջնական հավաք եւ երբ է լինելու։ Դուք մինչև էդ էլ ասում եք ապագա վարչապետ։ Ձեզ գաղտնի կասեմ։ Ահա, պարոն Կարապետյան, դուք մինչև էդ էլ ասում էիք հաջորդ վարչապետն եք լինելու, չգիտեմ, գուցե դա նախընտրական տրյուկ էր, գուցե դուք էլ համոզված չէիք, ուղղակի ասում էիք։ Հիմա էլ ասում եք, որ մի անգամ կլինի, վերջնական կլինի, այսպես մի քիչ կասկածի տեղիք ա տալիս, Դե հիմա գիտեք ինչ, դրա համար մենք անում ենք ամեն ինչ։ Ես ձեզ ասել եմ, ամեն ինչ։ Դուք նույնիսկ չեք պատկերացնում, չէ, ամեն ինչ։ Ինչը որ օրինական ճանապարհով կարող է հեռացնել այս իշխանությանը, մենք ամեն ինչ անում ենք։ Բայց ես ձեզ արդեն մի անգամ բացատրել եմ։ Սա մարդ չի, սա մեխանիզմ է։ Մեր դեմ այս իշխանությանը։ Մենք պետք է քանդենք այս մեխանիզմը, որպեսզի վերջնական հաղթանակ տանենք։ Իսկ մեխանիզմը շատ դժվար է քանդել, որովհետև այդ մեխանիզմը ստեղծել են շատ լուրջ պետություններ։ Որ պետությունները, ինչ նկատի Շատ լուրջ պետություններ, դե ոչ բարեկամ պետություններ։ Դրա համար քանդելը համ դժվար է, համ ժամանակ է պահանջում։ Ինչ նկատի ունեք, ով է ստեղծել։ Մարդիկ դուրս եկան որ մեր եղավ հեղափոխություն։ Դե դուք ինչ ստեղծել են, որ մեր երկիրը տանեն կործանման։ Դուք ո՞ւմն եք, դուք Ադրբեջանին եք ակնարկում, ինչ եք անում։ Դե ինձ մա դուք կհասկանաք։ Չէ, պարոն Կարապետյան, մի քիչ բաց Ոչ միայն Ադրբեջանին, ոչ միայն։ Պարոն Կարապետյան, այս ձգձգումները կտանեն նրան, որ երբ դուք վերջնական պայքարի դուրս գաք, ձեր կողքին շատ քիչ թվով մարդիկ կկանգնեն։ Երևի նկատի ունի իշխանության, օրինակ, ընդդիմության հաշվելու գործընթաց։ Եթե այդպես լինի, ուրեմն դուք եք տուժվելու, հայ ժողովուրդն է տուժվելու։ Դուք պետք է երազեք, որ ես մնամ պայքարի մեջ, որովհետև նկատի ունեք։ Հա? Դուք բոլորը, բոլորը, հայ ժողովուրդը։ Բայց ինչու պիտի երազեմ, որ դուք մնաք պայքարի մեջ։ Որ սրանց հեռացնենք, որովհետև առանց ինձ դուք սրանց չեք կարող հեռացնել։ Չէ, դուք խոստանում էիք ձեր ընտրողներին, որ հաջորդ իշխանությունն եք, հաջորդ վարչապետը, ձեր թիմակիցները ձեզ պարոն վարչապետով էին համարյա դիմում։ Համարյա չէ, այդպես են դիմում։ Այո, այդպես են, դուք նիստեր էիք հրավիրում եւ այլն, դա չեղավ։ Հիմա դուք ձեր ընտրողները ինչ պիտի անեն, որ ձեզ խնդրեն, դուք կարողանաք հեղափոխություն անել։ Իսկ ինչ գիտեք չեղավ։ Հիմա եթե մեր ձայները մարդիկ գողանում են, ունենալով իշխանություն։ Հաջորդ վարչապետը չէ։ Պարոն Կարապետյան, ուշանում ենք դատարանից։ Լավ, դեռ փաստ չի, սպասեք, մի քիչ սպասեք։ Մենք ռեսուրս ունենք անպայման։ Թե դուք դա բացառում եք, այդ ճանապարհը չեք դիտարկում, ավելի Ես ասել եմ, մենք դա կանենք մեկ անգամ եւ վերջնական ու դա կանենք։ Երբ հասունանա։ Պարոն Կարապետյան, մի վերջին հարց, ազգային ժողովի աշխատանքներին անդրադառնանք, ինչ սպասելիքներ ունեք։ Արդյունավետության մասին խնդրում եմ խոսել։ Եթե անկեղծ լինեմ, սկզբի օրերը խոստումնալից են, վստահ եմ լինելու է թեժ պայքար, բայց ինձ թվում է հետաքրքիր է։ Բայց կարծիքներ կան, որ ձեր թիմի ելույթները Մեր թիմի ելույթները շատ թույլ էին, դուք օրինակ այդտեղ դիտարկումներ չունեք, որ լավ պատրաստված չեն գնացել որպես Շատ լավ պատրաստված են, դուք էլ դա շուտով կտեսնեք։ Պարոն Կարապետյան, գոհ եք առաջին նստաշրջանի ժամանակ Քոչարյանի թիմի հետ, Հայաստան թիմի հետ համագործակցում եք, օրինակ ազգային ժողովի նախագահի ընտրության հարցում տարբեր Իշխանությանը հեռացնելու հարցում մենք բոլորի հետ համագործակցել ենք, ում որ գնահատենք անկեղծ են իրենց նկրտումների մեջ, մենք համագործակցելու ենք, բայց կան շատ ուժեր, որոնք իրենք ցույց են տալիս որպես ընդդիմադիր ուժեր, բայց համարվում են պրոքսի ուժեր։ Պարոն Կարապետյան, ժամանակ իհարկե, առաջին նստաշրջանի ժամանակ ձեր թիմը երդման տեքստի երբ որ ընթերցում էին, ոտքի չկանգնեց, ինչ էր ցանկանում ցույց տալ այս քայլով։ Հա, ես չեմ նայել դա։ Մի բան էլ, իսկ կամերաների առաջ, երբ որ դուք խոստանում եք, երբ որ հայտարարեցիք այդ գործընթացը սկսելու մասին համախմբման, ասացիք, որ նստենք, բաց խոսենք, երբ եք բաց խոսելու, մարդիկ տեսնեն ի վերջո ինչ եք խոսում եւ ինչ նոր քայլեր եք անում, որ Եթե անկեղծ լինեմ, կան կուսակցություններ եւ կան կուսակցության ղեկավարներ, ովքեր ցանկություն չունեն։ Ես պատրաստ եմ ցանկացած օր, բայց կան խնդրանքներ, որ մենք խոսենք եւ մենք խոսում ենք։ Պարոն Կարապետյան, ձեր գործով երկու պաշտպաններ, վերջին հարցն եմ, վերջին հարցը։ Ձեր գործով երկու պաշտպաններ, Արամ Վարդևանյանը եւ Լիանա Գասպարյանը գնացին խորհրդարան, չեք կարծում, որ իրավական առումով մի փոքր անպաշտպան կմնաք։ Չէ, ես իրավական առումով շատ ուժեղ պաշտպաներ ունեմ, բայց իրեն գնացին, որ այն մարդիկ իրենց գնահատեն որպես պաշտպաներ եւ հետագայում օգտվեն իրենցից։ Մի հարց էլ, պարոն Կարապետյան, ու վերջ։ Ես եմ առաջարկում։ Մի հարց էլ, տեսեք, իսկ Ռուսաստանը որ գնալով ավելի խստացնում է, չէ, բայց առաջարկել եմ ես։ Արտահանման հարցերը գնալով ավելի դժվարանում են, արգելում է, դա ձեր ընդդիմադիրների պլանների ջրաղացին ջուր է լցնում, այսինքն ձեր օգտին է, դուք սպասում եք, որ ամեն ինչ կծայրահեղ կդառնա։ Դա վնաս է տալիս։ Ինչու է վնաս տալիս։ Դա օգուտ է տալիս Փաշինյանին, որովհետև իր սկզբունքների ուղղությամբ է դա, ինչքան աղքատացրի մեր ժողովրդին, մեր գյուղացիներին, այնքան հեշտ կառավարի, չեք հասկանում։ Ռուսաստանի քայլերը ընդդեմ գործարարների ընդդիմության չեն օգնելու, որ այդ բացարձակ։ Իսկ ինչով են մեզ օգնում։ Ավելի մոբիլիզացվի, մարդիկ փողոց դուրս գան։ Գուցե ձեր հույսը դա է, օրինակ։ Այն մարդը ամեն օր, երբ ցանկություն ունի, կարողանում է խոսել Ռուսաստանի նախագահի հետ եւ կարողանում է այդ հարցերը բարձրացնել։ Ինչի համար լուծում չի տալիս, դա թող գնահատի մեր ժողովուրդը։ Իսկ դուք կարող եք լուծում տալ, օրինակ, կարող եք խոսել, օգնել նրանց տնտեսվարողներին։ Եթե ես վարչապետ լինեմ, դա կանեմ շատ արագ։ Իսկ որպես ընդդիմադիր լիդեր։ Ընդդիմադիր լիդեր տանը նստած, իհարկե չունեմ այդ հնարավորությունը։ Շնորհակալ։ Իսկ ձեր հաշվարկներով Փաշինյանը կձգի մինչև հաջորդ ընտրությունները, կարող է իշխանությունը ձգել, թե ձեր քայլերով դուք կարող եք օրինակ արտահերթի հասնել կամ Հայ ժողովրդի համար Աստված չանի, եթե նույնիսկ Փաշինյանը մեկ տարի ձգի։ Իսկ ձեր պլաններով ձեր ծրագրերի հետ պիտի Գիտեք ինչ, ես մի անգամ ասել եմ, դա պայմանավորված է լինելու շատ հանգամանքներից, քանի որ այս կառավարությունը չունի ընդունակություն Հայաստանը կանգնեցնի զարգացման ճանապարհի, ամեն օր ունենալու է ձախողումներ եւ մեր ժողովուրդը կտա իր գնահատականը։ Դուք այդ ամեն ինչը մի մենակ մեզ հետ կապեք, ժողովուրդը պետք է գնահատի։ Այսինքն ինչքան վատ, այնքան ընդդիմության օգտին, իշխանությունը այնքան վատ աշխատում։ Դե միշտ էլ այդպես է։ Մեր հաշվարկը չի։ Դա մենք, ես չեմ ուզում իրենք վատ աշխատեն, բայց իրենք գենետիկորեն ընդունակ չեն լավ աշխատել։ Այսինքն մարդը կամ կարող է լավ աշխատել, կամ չի կարող։ Իրենք չեն կարող, 8 տարի չեն կարողացել։ Շնորհակալություն։